Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, քննարկում ենք 2025 թվականի բյուջեն եւ ես կարծում եմ, որ մենք շատ լավ քննարկում ենք ունենում եւ այս մի քանի օրերի քննարկումը շատ մի հետաքրքիր շերտ բացեց, որը իրականում բացվել էր արդեն ամիսներ շարունակ եւ այս քննարկման հատկապես հարկերի հերոսության հատվածը շատ մերկացնող քննարկում էր։ Եվ ինքը երկու հայեցակարգային պատկերացումների բախումն էր։ Մի կողմում այդ հայեցակարգային պատկերացումների մի կողմում ինքնիշխան քաղաքացին, մյուս կողմում պետականազուրկ հպատակը։ Եվ այս երկու հայեցակարգային բախումները մերկացնում են ընդդիմության իրական պատկերացումները պետության մասին։ Ինչ ասում ընդդիմությունը, ասում է, «Էս ինչ եք ասում, որ հարկ վճարողը հերոս է»։ Ո՞նց կարա հարկ վճարողը հերոս լինի։ Բայց խորքային իմաստով որտեղից է գալիս էս պատկերացումը։ Մենք ինչ ենք ասում, մենք ոչ ենք ասում հարկ վճարելը ինքնին։ Ուղղակի հարկ վճարելը դա ավտոմատ հերոսություն է։ Մենք ասում ենք հարկ վճարելով քաղաքացին պահում է պետությունը։ Պետություն պահելն է հերոսություն։ Հարկ վճարողը պահում է պետությունը եւ դրանով պետություն պահելը հարկ վճարող քաղաքացու կողմից հերոսություն է։ Հիմա ո՞րն է անդիմության պրոբլեմը սրա հետ։ Անդիմության պրոբլեմը ունի խորը պատմական արմատներ։ Ժամանակին մեր պապերը հարկ տվել են ուրիշ պետությանը, ոչ իրենց պետությանը։ Հարկ տվել են իրենց ճնշող պետությանը։ Դրա համար մարդու համար պետականազուրկ հայի համար իրան ճնշող պետությանը հարկ տալը հերոսություն չի եղել։ Եվ դա հասկանալի է, դա շատ նորմալ է։ Հիմա խիեմ ես ձեզ ասում, որ դուք պետականազուրկ հպատակի տրամաբանությամբ եք առաջնորդվում, որովհետև հիմա մենք ունենք պետություն, բայց դուք նորից մտածում եք, որ հարկ տալը հերոսություն չի, որովհետև դուք այս պետությունը ձերը չեք համարում։ Այ հենց այդ է մերկացնող։ Երբ որ դուք ասում եք հարկ տալը հերոսություն չի, դուք ըստ էության այսպես ֆլեշբեքի էֆեկտով գնում եք անցյալ, որտեղ որ հպատակ պետականազուրկ հպատակի համար հարկ տալը հերոսություն չէր, որովհետև դա ինքը տալիս էր մի պետության, որը իրան հարստահարում էր, իրան ճնշում էր, իրան իրավունքներից զրկում էր։ Հիմա այսօր դուք հարկ տալը հերոսություն չհամարելով, դուք ընդունում եք, որ այս պետությանը դուք նույն կերպ եք վերաբերում, որովհետև ի վերջո հարկը պետություն ունենալու գինն է։ Հարկը պետություն ունենալու գինն է, եւ եթե ազատ քաղաքացին ինքը որոշում է հարկ չտալ իր պետությանը, ի վերջո ինքը հարկ պիտի տա ուրիշ պետության։ Սա է պատմության փորձը ցույց տալիս։ Եվ հարկի նկատմամբ ձեր այս համահարական ու հարկատուի ու հերոսության նկատմամբ ձեր այս համահարական վերաբերմունքը ինքը այսպես մենյուի մեջ համընկնում է մյուս բաղադրիչների հետ։ Տեսեք, դուք օրինակ շատ համահարական վերաբերմունք ունեք Հայաստանի Հանրապետության 29743 քառակուսի կիլոմետր սահմանների եւ տարածքի նկատմամբ։ Ձեր շրջաբերականում դուք ընդհանրապես ասում եք, որ Հայաստանը երբևէ պետք է չունենա սահման։ Որտեղ դուք մտածում եք, որ դուք ուզում եք մեծ բաներ, հասկանում եք, այն ինչ որ ձեր պատկերացումների մեջ է, պիտի լինի մեծ եւ լինի անցյալում, որի համար դու պատասխանատվություն ստանձնելու կարիք չունենաս։ Հասկանում եք, մեծ, պարոն, իսկ մեծ եւ անցյալում, գիտեք ինչն է, պարոն Խաչատրյան, հատկապես ձեր դուրը կգա, որ համ մեծ էր, համ անցյալում էր, համ ուժեղա։ Մեծա ու գոյություն չունի։ Դինոզավրերը։ Եվ դուք քաղաքական դինոզավր դառնալու ճանապարհն եք բռնել։ Եվ ուզում եք, որ այդ մենք որպես հանրություն դառնանք դինոզավր, հա, լինենք մեծ, լինենք ուժեղ, բայց գոյություն չունենանք։ Տիկին Վարդանյանը գնաց, ասում էր, որ մենք ուզում ենք Հայաստանը վերածել Թուրքիայի պրոտեկտորատ եւ այլն եւ այլն։ 1918 թվականի հունիսի 4-ին Բաթումի պայմանագրով Հայաստանը ֆիքսում էր 12000 քառակուսի բաց։ Բաթումի պայմանագիրը ստորագրել է Հովհաննես Քաջազնունին։ Բաթումի պայմանագրի անունը պաշտոնապես պայմանագրի անունը կոչվում էր Հաշտության եւ Բարեկամության պայմանագիր Թուրքիայի եւ Հայաստանի միջեւ։ Այս պայմանագիրը կնքում էր Հովհաննես Քաջազնունին ցեղասպանությունից 3 տարի անց եւ պայմանագրի անունն էր Թուրքիայի հետ Հաշտության եւ Բարեկամության մասին։ Հիմա հարց, պարոն Խաչատրյան, ձեզ, Տիկին Վարդյանը այստեղ չի, մյուս դաշտ պարոն Ռոստամյան, Հովհաննես Քաջազնունին հերոս էր թե դավաճան։ Հերոս էր, այսինքն, մի րոպե,
Հովանես քա միրոպե միրոս շատ լավ պան Ռուստամյան դուք եք կարծում որ հերոս էր դավաճան չէր բա ոնց բա ցեղասպանությունից 3 տարի անց միրոպե ցեղասպանությունից 3 տարի ես համաձայն եմ որ Հովանես Քաջազնունին հերոս էր բայց եթե Հովանես Քաջազնունին հերոս է ուրեմն դուք երեսպաշտ եք որովհետև եթե Հովանես Քաջազնունը եթե դուք մտածում եք որ ցեղասպանություն իրագործած Թուրքիայի հետ չի կարելի անգամ հարաբերություններ կարգավորել ինչը որ մենք այսօր անում ենք բայց Քաջազնունին ցեղասպանությունից 3 տարի անց պայմանագիր է ստորագրում որն ասում է բարեկամություն եւ հաշտություն ու դուք Քաջազնունին համարում եք հերոս ուրեմն դուք երեսպաշտ եք սա տրամաբանական եզրահանգում է ժողովուրդ ջան դա մի բան է որը ընդհանրապես ապացուցման կարիք անգամ չունի ձեր երեսպաշտ լինելու հանգամանքը հարգելի գործընկերներ այսինքն ես հիմա այստեղ հարգելի գործընկերներ բանավեճի մի վերացեք ես ձեր հետ հիմա ոչ թե բանավեճում եմ ես ձեզ նկարագրում եմ հարգելի գործընկերներ ես չեմ ասում մի բան որը ապացուցման կարիք ունի որովհետև այո Հովանես Քաջազնունին հերոս էր դուք էլ երեսպաշտ եք հակառակ դեպքում եթե դուք անկեղծ Հովանես Քաջազնունին համարում եք հերոս ուրեմն դուք հերոս պիտի համարեք նաև այսօրվա կառավարությանը եւ վարչապետին Բայց դուք այսօրվա կառավարությանն ու վարչապետին համարում եք դավաճան Թուրքիայի հետ հարաբերությունները կարգավորելու համար, որը մեզ ցեղասպանության է ենթարկել։ Իսկ ցեղասպանությունից 3 տարի անց Թուրքիայի հետ բարեկամություն անող Քաջազնունին համարում եք հերոս։ Հիմա մի հատ կողմնորոշվեք, որ ասում ենք դուք Շրոդինգերի ինդիմությունն եք 1000 անգամ ասել, ենք ասում եք չէ։ Բայց չի կարելի միաժամանակ երկու իրար հակասող բաների մասին պնդումներ անել։ Հիմա, հարգելի գործընկերներ, դուք այստեղ խոսում եք բանի մասին։ Խոսում եք պարոն Խաչատրյան երեկ ասում է գործարաններ չեք կառուցել։ Դուք մի իշխանության ներկայացուցիչ եք, որը Հայաստանում գործարան չի թողել։ Գույք պարկի դիմաց ծրագրի մասին լսել եք, պարոն Խաչատրյան։ Լավ, դուք իմ մոտ տպավորությունն է, որ դուք այն Լյուդիվ Չորրն ֆիլմը կա, այն, որ սենց սարք են պահում ու միանգամից աբան ալում։ Սենց հիշողությունը ջնջվում է միանգամից։ Իսկ իմ մոտ տպավորությունն է, որ ձեր մոտ այդ սարքը պահում են, ջնջվում է այդ հիշողությունը ու գալիս եք այստեղ խոսում եք մի բանի մասին, որը հենց նկարագրում է ձեզ։ Հասկանում եք, նկարագրում է ձեզ, բյուրեղացնում է, մերկացնում է ձեզ։ Ու ձեր այդ բանը բնորոշումը, կարելի է անվանել Դաշնակցության պետականամերկությունը, որովհետև դուք ըստ էության ցույց եք տալիս, որ այս պետության հետ դուք կապ չունեք։ Դուք երազում եք մի բանի մասին, որը մեծ է, որը ուժեղ է եւ գոյություն չունի, որովհետև հեշտ է սիրել պատմական հայրենիքը, ես դա չեմ ասել, ինձանից առաջ ուրիշներն են ասել։ Եվ երբ որ դուք այսօր մեզ քննադատում եք առաջնորդության խնդրումների մասին, եթե իմ կարծիքով առաջնորդության գլխավոր բանաձևը հետեւյալն է, որ դու պիտի առաջնորդվես այն գաղափարով, որը առաջնորդում ես։ Իսկ այն առաջնորդիր եւ առաջնորդվիր։ Եթե այս բանաձևը խախտվում է, դա առաջնորդություն չի։ Եթե դու ուզում ես արդար երկիր կառուցել, ինքդ պիտի առաջինը արդար լինես։ Եթե ուզում ես կոռուպցիա չլինի, ինքդ պիտի չլինես կոռումպացված։ Բայց ախր ձեր իշխանությունը ազնվացեղ կոռուպցիոներների իշխանությունն ա եղել, դուք այսօր եկել եք մեզ մեղադրում եք կոռուպցիայի մեջ։ Այն առաջնորդությունը, որը դուք հրճակել եք, այդ առաջնորդությամբ չեք առաջնորդվել ընդհանրապես։ Ժամանակին հին Հռոմում այսպիսի մի ավանդույթ կար, երբ որ կամուրջները սարքում էին, շինարարներին կամուրջի տակ կանգնացնում էին սկզբում, որպեսզի իրենք իրենց սեփական կյանքի գնով փորձարկեն այդ կամուրջի ամրությունը։ Սա հենց այդ է, պատասխանատվությունը։ Առաջնորդիր եւ առաջնորդվիր, դուք ձեր կառուցած կամուրջի տակ չեք կանգնել։ Դուք որ այսօր մեզ ասում եք, դուք որ մեզ այսօր մեղադրում եք Ղարաբաղի հետ կապված, ձեզանից քանիսի երեխաներն են Ղարաբաղում իրենց մանկությունը անցկացրել։ Ձեր մեջ մարդիկ կան, որոնք իրենց երեխաներին տանում էին Միացյալ Նահանգներում ծնվի, որ ավտոմատ դառնա Միացյալ Նահանգների քաղաքացի, խիչ եք տարել, որ իրենք ծնվել Լեռնային Ղարաբաղում, խիչ եք դա արել, որովհետև դուք ձեր կառուցած կամուրջի տակ չեք կանգնել, որովհետև դուք նման եք եղել մի հատ օդաչուի, որը ինքնաթիռի մեջից թռել է կատապուլտով։ Դուք հասկանում եք, դուք դա եք եղել։ Հիմա եկել եք մեզ այստեղ մեղադրում եք բաների մասին, որ մենք առաջնորդության եւ չգիտեմ, բան եք վերագրում եք մեղքեր, որի մի հատ եթե դուք նայեք ձեզ, դուք կտեսնեք, որ դա ձեր մասին է, դա ինքնախոստովանություն է։ Դուք ընդհանրապես գողապետության կենթանի հուշարձանն եք, ես 1000 անգամ ասել եմ, քայլող կենթա եւ հրաշալի ֆունկցիա եք դուք կատարում։ Մարդիկ ձեզ նայում են, որպեսզի չմոռանան, այդ ֆլեշբեքի էֆեկտով իրանք դուք մեր տրավմատիկ հիշողությունն եք այստեղ։
Դուք մեր ազգի տրավմատիկ հիշողությունն եք այստեղ, դուք խոսում եք, եւ դա հրաշալի է, եւ պարլամենտարիզմի ավանդույթների համար հրաշալի է սա։ Գիտեք, այս վերջերս երբ որ հարցումներ էին հրապարակվել եւ խորհրդարանը զբաղեցնում էր պատվավոր ամենավերջին տեղը այդ հարցումների մեջ, ես դրանից շատ չեմ նեղ սրտում, որովհետեւ ի վերջո խորհրդարանը հասարակության բյուրեղացված բանն է, հա, այսինքն մենք այստեղ բյուրեղանումը հասարակության մեջ եղած բախումները։ Եվ այն, որ մենք ունենք ձերպես ընդդիմություն, որը անընդհատ մեր հանրությանը հիշեցնում է իր նախորդած տրավմաների մասին, դա հանրությունը բնականաբար պարլամենտի նկատմամբ պրոյեկտում է իր վերաբերմունքը իր վստահության մակարդակով։ Հարգելի գործընկերներ, ես իհարկե բյուջեի մասին միայն քաղաքական առադարձ կատարեցի մեր ընդդիմության, ուրեմն քաղաքական թեզերին, վստահաբար քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կողմ է այս բյուջեին, մենք իհարկե այս քառորդյանի ներում չենք քվեարկելու ենք հաջորդին, բայց մենք բնականաբար պաշտպանում ենք եւ կողմ ենք բյուջեին։ Շնորհակալություն։